Ողջույն, իմ շատ սիրելի երկրպագուներ։ Այսօր երկուշաբթի է եւ ինչպես խոստացել էի, ձեր առաջարկած երգիչ եւ լեգենդ եւ մայստրո Ռուբեն Մաթեոսյանի Չէ, մայստրո, պարզապես չի, ձեր պարագայում, չգիտեմ, ինձ համար դուք գիտեք, որ դուք ինձ համար էտալոն եք, հայ երկարվեստի չափանիշը, այո, իմիջայլոց, եթե շատերը չգիտեն, մայստրոն մեր ընդհանրապես արվեստում ամենակիրթ հայերենով խոսող երաժիշտն է, հայերեն խոսող, տեսեք, բայց ասեմ գաղտնիքը, ավարտել եք բանասիրական ֆակուլտետ համալսարանին քննականաբար։ Բանասիրական, որովհետև ես միշտ հիանում եմ ձեր խոսքով, ձեր ելույթները, մեկ-մեկից գեղեցիկ են եւ կարելի է բացի երկից սովորել հայերեն լեզուն։ Ուրեմն, մայստրո ջան, քանի որ մեզ առաջարկել են երկրպագուները, որպեսզի մենք միասին ինչ որ հայերեն երգ կատարենք, հիմա երգը կարող ենք մենք ընտրել եւ դուք ձեր մեր, այսինքն սիրելի Նունե, նախ ուրեմն ասեմ, շատ ուրախ եմ օրվա համար, պահի համար, ասեմ, որ հիմի եթե ասեմ, կեզ շատ եմ սիրում, կկարծես, թե փոխադարձում եմ քո սերը իմ կողմից, ոչ, իսկապես ինձ դուր է գալիս քո երգեցողությունը, այն հայեցի է, բնականաբար շատ հոգիկա մեջ է, զգացում կա, կիրթ է, ես կուզեմ, որ այսինքն դու այն երգչուհին ես, որ կարող ես ամեն ինչ երգել, միայն եթե ուղղորդվի ավելի լավ, եթե չէ, միևնույն է, քո ճաշակային այնքան բարձր է, որ կարող ես ինքդ հասնել այն աստիճանին, որը նախընտրելի է երգարվեստում, իսկ դու դա արդեն վաղուց ապացուցել ես, այնպես որ եթե դու ցանկություն ունես կամ հեռուստադիտողը կամ կոնկերները ցանկություն ունեն, որ քո երգը նաև դառնա զուգերգ, որին մասնակից կարող եմ դառնալ ես, իհարկե ես առաջին պահից համաձայնեմ, որովհետև ոչ միայն համաձայնեմ, շատ ուրախ եմ եւ երջանիկ, որովհետև ինձ էլ հնարավորություն կընձեռնվի, որպեսզի ես կարողանամ քեզ հետ երգել, ձուլել իմ ձայնը քո ձայնին, միայն հարկավոր է ճիշտ տոնայնություն գտնել եւ ճիշտ երգ, որը պատշաճ լինի լսելու համար։ Սիրելի մայստրո, նախ ասեմ, որ յուրաքանչյուր, միայն ես չէ, յուրաքանչյուր երգիչ պետք է ուղղակի, չգիտեմ, ցնծություն ապրի, նախ ձեր կողքին լինել, հետո ձեզանից սովորել, սովորել ու սովորել, որովհետև ինչքան էլ ես լսած լինեմ տարբեր երգիչ երգչուհիների կատարման մեր հայկական գեղեցիկ աշուղական լուսանական երգերը, միևնույն է, ես համարում եմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ եւ դա օբյեկտիվ է կարծում եմ, որ դուք իսկապես գիտակ եք, ընդհանրապես բոլոր հայերեն գովեստի խոսքեր քիչ շնորհակալ եմ, գիտեմ, շնորհակալություն, ես գիտեմ, որ ես ազդիվ եմ աշխատել, գիտեմ, որ փառահեղ մայստրոներ եմ ունեցել, մարդիկ, ովքեր ուղղորդել են երգարվեստը, ընդհանրապես ճանապարհ են բացել եւ այն ճանապարհը, որ իրենից հետո ընդամենը գանձեր է թողել ռադիոյի ձայնադարանում, բավական է ասել այդ անունները, որպեսզի մենք ոչ թե համոզվենք, այլ իսկապես խնկարկենք այդ անունների, անունները հիշատակելիս, այնպես որ պատահական չի եղել, դա բացարձակ պրոֆեսիոնալիզմի դար էր եւ այդ ժամանակ ընդունելի էր միայն բարձրարվեստ կատարումների, իսկ ռադիոյում պետք է աշխատեր նա, ով երբեք, ով զերծ է անմաքուր երգեցողությունից, ավելի ֆալշ երգեցողությունից, որտեղ անընդհատ պետք է ձայնագրվեր կամ ռադիոյով կենթանի ելույթ ունենալ, որ ելույթը չպետք է տարբերվեր մեխանիկական հաղորդվող ձայնագրություններից, բնականաբար պետք է շատ գրագետ, բացի գրագետ, պատրաստ
երկիշներ լինեին։ Դրան ժամանակ ձայնագրությունը, այո, ձայնագրությունը շատ արվում էր 1 դուբլով։ Այո, եթե կարող է 10 անգամ երկացնեին, մինչև լավ երկեր, բայց կտրտել այդքան չկար եւ տարարտար հավաքել գոյացիչներ, այսինքն անալոգներ, այնինչ որ երկիչը նրան չէին օգնում գրեսչենդո, դիմինենդո անելիս, ֆորտե երկելիս, այդ ամեն ինչ ինքը պետք է աներ։ Դե դա անպայման անհրաժեշտություն էր, որովհետև կենթանի հնչողության ժամանակ պետք է ասեմ, որ ի պատիվ քեզ ես այդ բոլորը լսում եմ քո եւ իմ շատ սիրելի երգիչների, մի շարք երգիչների կողմից, ովքեր իսկապես պատրաստ են ոչ թե միայն մեզ մոտ ելույթ ունենալ, այլ մեծ բեմերում հայ երկարվեստը ներկայացնել։ Դե այսպես է, տեսեք, տարբեր երգեր Սայատնովա, Շերան, Վալերուսանակա, ես կոնկրետ լսել եմ տարբեր երգիչների մեկնաբանություններ, ես ծաղկակաղ եմ արել եւ դարձրել եմ հիմա, այսինքն ինչ որ մի բան էլ ավելացնելով դարձել է իմ կատարումը, չէ՞։ Հիմա եկեք երկուսով, օրինակ, ընտրենք մի երգ, որևէ երգ ուզում եք, եւ դուք իհարկե ինչ ժամանակ կտաս, որ ես մտածեմ իմանամ այդ ինչ երկ կարելի է լինել։ Ժամանակ չունեմ, որովհետեւ հիմա այսպես այս պահին, հա, հենց պահին երկեք, հա, յուրաքանչյուրի, հա, ձեր ամենասիրելի, սիրում եմ քեզ, խաբար չունիս, խորովել ես Sir do jigar chulis punch punch sah kat chinaras amen gisher uchtem ganum em parzan Բարից որտեղից դու ջուրս խմում, սերս խարն են ջարին, որտեղից դու ջուրս խմում, Սերս խորն եմ են ջարին, Ես գիշեր լուսնա գիշեր, Վայրել եմ Ընդհանրապես ես միշտ երկրպագուներին բացատրում եմ, թե որ ֆրազը ինչու էս մելիզմը, էս խաղիկը եղել։ Հիմա օրինակ, եկեք մի քիչ բացենք վերջին, էս գիշերը լուսնա գիշեր, գիտես ինչու եմ ով է որոշում, որ այդ այդ մելիզմը պետք է արվի եւ որտեղից, լուսնա գիշեր, չկար լուսնա գիշեր, գիշեր, լուսնա գիշեր, բարի, օքեյ,
որտեղից ավերծված։ Գրված է։ Այդպես գրված է հենց նոտաներով։ Ընդհանրապես պետք է հետևել նոտագրությանը, որտեղ ամեն ինչ երկրի։ Բայց նոտագրություններն էլ երբեմն մշակում ա լինում, չէ՞։ Երբեմն լինում ա, այո, այո։ Չէ, չէ, ոչ թե մշակումներ չէ, այսի մշակումը բոլորովին ուրիշ հասկացով, լինում ա ուրեմը, որևէ մի ստեղծագործող ուզում ես ինչ որ հիմա կներեք Շերամ եւ այլ նրանք երբեք չեն գրառել, չէ՞, իր նոտագրել։ Ո՞նց չէ։ Իհարկե, իհարկե Շերամի բոլոր երգերը նախ գրանցել է իր տղան։ Վարդգես Ստալյանը, որին մենք պարտական ենք ավելին, քանց կարելի է պատկերացնել, որովհետեւ նա ստեղծագործական մտքի ձևավորման դպրոցը կերտեց, այսինքն կոնսերվատորիայում առաջին դասախոսն էր ստեղծագործական բաժնի, որտեղ ուրեմն կրթություն ստացան մեր հայ երաժշտարվեստի սերուցքը կներկայացնող կոմպոզիտորներ, այսինքն Էդվարդ Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան, Ղազարոս Սարյան, Արնո Բաբաջանյան, Արամ Մերանգոլյան, ասի բարդ չէ մոռացել, մի հոգու է մոռացել, լավ կհիշեմ, կասեմ, լավ, այս կոմպոզիտորները սովորեցին Վարդգես Ստալյանի դասարանում, նա ով Գուսան Շերամի ավակ որդին էր, Միջայլոց նրա կինը հրաշալի մի գեղեցկուհի էր, որին և Եսենինը նվիրեց իր շագանե Մոյսագանե, հենց Շերամի հարսրա շագանե, ենպես որ Վարդգես Ստալյանը այդ դասարանի ստեղծագործողներ և մեզ տես ինչ անուններ նվիրե։ Ձեզ հետ կարծում եմ ես մի հաղորդումը կարճ է, որպեսզի այնքան բան ունենք ձեզանից սովորել։ Հիմա անցնենք այդ երգեցողությանը։ Այս գիշեր լուսնագիշեր, հա՞, լուսնագիշեր, լուսնագիշեր, այո, կարելի երգել։ Հետո երկրորդը վայնելելե, ֆորշլագա, վայնելելե, կարող էլ երգել այդպես, ոչ մի կրիմինալ բան չկա, բայց գեղեցիկ ֆորշլագը, որ ավելի զարդարում է տվյալ երաժշտական միտքը, նախադասությունը, անհրաժեշտություն է հայ երգարվեստում, ավելորդությունը տհաճ է, տեղին ուրեմն հաճելի է, պետք է իմանալ որտեղ և ինչ կարելի է կիրառել, եթե ոչ, ընդունելի է, թե անընդունելի, ճիշտ է, թե սխալ, բա այդ երաժշտական ճաշակը, բա այդ կրթությունը, բայց այդ դպրոցը, որ անցել ես, ինչի համար ես անցել, հենց անցնում ես նրա համար, որպեսզի կարողանաս, եւ վերջապես, եթե իմ պարագային է, բայց ես 58-րդ տարի, 58 տարի է, որ բեմարվեստում եմ, երգարվեստում, այդպես կարելի ասել, ավելի ճիշտ, երգարվեստում, այնպես որ չեմ ասի գիտակեմ, ծիծաղելի է, բայց որ ես իմ գործը շատ լավ գիտեմ, բնականաբար, թե չէ այլ կերպ ես ինչու պետք է լինեի գեղարվեստական ղեկավար մի խմբի, որտեղ ինքս եմ ծնվել և աշխատել են շատ մեծ անուն արվեստագետներ, այդու Արաքսի Գյուրզադյան, Ժողեկ Մկրտչյան, Վաղարշակ Սահակյան, իր ժամանակին իհարկե, Օֆելիա Համբարձումյան, վերջապես Հովհաննես Բադալյան և մյուսները, և ես իհարկե, ու մեզ ղեկավարել են Մերանգոլյան, Ջերբաշյան, Մանդակունյան, նրանից հետո Մանվել Բեգլարյան, հետո ես և միջանկյալ մի շարք մարդիկ, բայց ասեմ, որ ես շատ երջանիկ եմ, որ ոչ թե ղեկավար եմ, այլ ինձ վստահել են և իմ կուտակած գիտելիք չէ, ասի, բայց իմացությունը հայ երգի ասպարեզում շատ օգտակար է եղել հետագայում այդ տարիներին, նաև այդ մեծությունների հետ աշխատելիս ձայնագրություն կատարելու ժամանակ, որտեղ հենց էնպես չի անցել ոչինչ։ Հիմա
եկեք նորից երգը անցնենք, հա, օրինակ այդ նույն երգը կամ յուրաքանչյուր երգը դուք տարիների ընթացքում տարբեր փոխել եք, չէ՞, ոնց էր լինի։ Չէ, ես չեմ փոխել, իմն եմ դարձրել։ Բայց միշտ նույն կերպ եք երգել։ Այո, միշտ։ Ոչ մի խաղիկ չի ավել փոխվել։ Չեմ փոխի, որովհետև ինքը այնքան գեղեցիկ է հնչում, որ հարկ չկա ավելորդ բաներ ավելացնել, այո, ինչքան զուստ, այնքան գեղեցիկ։ Մեր հայ երգը շատ անպատժիչ երգ է, շատ հուզիչ, գեղեցիկ, ինչա, Չարենցը այնպես չէր ասել խոսքերը, այն էլ այն գովեստում, որ Հայաստանին է, Հայաստանի գովքն է, ես իմ Արուշ Հայաստանի ողբանվագ լարն եմ սիրում, հա, ողբանվագ, բայց ողբ չի, այդպիսի մի լար կա հայի հոգում, այդ լարը, որ հնչում է, այդ լարը հնչեցնելու համար լավ պետք է ճանաչես հայ երգը, շատ պետք է սիրես, պետք է զգաս, որ այդ երգի գեղեցկությունը իր պարզության մեջ է, ոչ թե բարդացնել կամ օտար ելևեջներ լինեն, որը անպայման կխանգարի և մեզ կտանի բոլորովին ուրիշտեղ, հասկան, մեզ ուհետև շատ-շատ երկրներից մենք ընդամենը գետով ենք հիմա բաժանվում, բայց երբեք չենք նմանվել, մենք ունեցել ենք մերը, մաքուրը, անարատը, այն ինչպես վերադարձրեց մեծ Կոմիտասը, այն ինչ որ մեզ սովորեցրեցին մեր մեծերը, այնպես ինչպես պահանջում էր մեր Անգուլյանը, ինչպես պահանջում էր Ալթունյանը, ինչպես պահանջում էր Արամտեր Հովանիսյանը և այդպես շատ-շատ անուններ, մինչև իսկ օպերային թատրոն, մեր բոլոր մեծերը։ Եվ պետք է ասեմ, որ մեծ երջանկություն էր, երբ այդ մեծությունները ոչ թե պարտադրաբար, այլ հոգու կանչով և իրենց հայույի հոգով պատրաստ եղան երգելու նաև մեր անսամբլի հետ ժողովրդական երգեր, այդ թվում Տաթևիկ Սասանդարյանը, Հայկանուշ Դարելյան, դուդուկներով, այդ թվում Գոհար Գասպարյանը մեր անսամբլի հետ, բոլորը, Ավակ Պետրոսյանը, Դավիթ Պողոսյանը, բոլորը ցանկացան մեզ հետ երգել։ Իհարկե ոչ ամենայն չէր կարող երգել, որովհետև պետք է կարողանային ճիշտ հաղորդակցվել հայ երգին և երգել հայեցի, այն էլ անսամբլի հետ։ Ես միշտ ասում եմ, որ ընդհանրապես անսամբլի հետ երգելը ինձ համար կոնկրետ կարծես ամեն անգամ քննություն է, որտեղ մեջքից եթե որ այնպիսի ականջներ, այսինքն մարդիկ են նստած, որ այն դրված են նրանց առջև դրված են նոտաները, նրանք երբեք չեն խախտում այն երգի արդեն, այն երգի ինչ-որ պետք է հնչի, գրանցված է։ Եկեք ամենա, ինչպես ասում են, կարոնի երգը, որը ինձ համար միշտ դժվար է եղել և ես միշտ համարձակություն չեմ ունեցել այդ երգը երգել, որտեղ չեմ իմացել ճիշտը, ձախորդ օրերը։ Երկու ֆրազ, ես ձեզանից սովորեմ։ Ահ, որ դժվար կատարվող երգ է, այսպես նստած եմ։ Ու ենքան մելիզներ ու խաղեր են անում, ես չգիտեմ ճիշտ։ Մելիզներ խաղել չկա, այնտեղ գրանցված է, այդ պասաժները անպայման գրանցված է։ Դուք հիմա կամեք, ես կսովորեմ։ Հա, պետք է շատ հին լսես իմ ձայնագրությունը, այնտեղ կա հիմնական նոտաները և հին նոտաների կողքին ավելի փոքրիկ գրանցված նոտաներ, որոնց ուրիշների կարծիքով դա խաղիկները խաղիկներ չէ, այս ամբողջացնում է ամբողջ ֆրազան, երգչական, այսինքն նախադասությունը, միտքը, ես հիմի… Երկու տող։ Ցախոր տարերեմ, ծմրան նման կուգան ու կերութա, շատ դժվարա, ես ոչ թե դժվարա, մենակ երգելու երգ չի, պետք է անպայման… Հասա է։ Ուրեմն ինձնից խորհուրդ բոլոր երգիչներին, ովքեր չեն անցել երգչական դրույթների կիրառման կարևորությունը, չեն գիտակցել կամ բան, լավ կլինի երգելու ժամանակ միշտ հիշեն, գոնե ես մի բանը, որ միշտ ձայնը հնչի,
միևնույն տեղից, Վերանի խորոցի նույն տեղից, որպեսզի չգնա հետ եւ ոչ ռնգային եւ ոչ կոկորտային ձայներ չլինեն ձիլի, պարզ բան։ Դրա համար են տարիներով սովորում եւ որպեսզի կարողանան, այո, շնչառությունը դա հենակետն է։ Ձայնը կոկորտում չի ձևակերպում, կոկորտից հնչում է Վերանի խորոցում։ Ձեվա հիմնավորվում է շնչառությամբ, այսինքն հենակետ է ունենում ստոցանին, ստոցանու վրա, որտեղից եւ ձայնը ուղղվում է դեպի Վերանի խորոց, դեպի վերին ատամնաշարի հիմքին մոտիկ, եւ այն խախտել երբեք չի կարելի, եւ ձայնը երկելու ժամանակ երբեք չպետք է լողա Վերանի խորոցը, միշտ նույն տեղից պետք է արտաբերվի, որի համար տարիներ չարչարվում են, մինչև կարողանում են եւ տիրապետել եւ հասկանալ եւ կարեւորել։ Եկեք շարունակենք։ Ձախ օրդորը, ախ ես դուն ջան չեմ կարող ասել, երաշխիություն չկա, չի է, չի լինի։ Ես այդ մեր բաներն եմ ուզում, խաղիկներն եմ ուզում։ Այդ բյուրկը դաս, ես քեզ նոտաներով լրիվ կբացատրեմ, որովհետև դա ուզում եմ, որ իրենք էլ տեսնեն։ Հա, իրենք լսեն, բայ այդ ժամանակ տինախորոք ինձ ասեիր, ես գոնե մի երկու երաժիշտ հրավիրեի, որ ինձ օգնեին, այո, նվագեին, որ ես կարողանայի ընկնել ֆորմայի մեջ, որովհետև դա գիտես հետո երկը այնպիսի բան է, եթե դու չկարողանաս ներթափանցել նրա էության մեջ, դժվար թե կարողանաս հաղորդակից դառնալ, հաղորդակից դարձնել ու կնդրել։ Դու պետք է ապրես, իսկ ապրելու համար պետք է լինես այդ պահին այնտեղ։ Եվ պետք է գիտակցես այդ ամբողջ դժբախտություն, չէ, ասի այդ տրագեդիայի, հասկանում ես, բայց այդ պահին դու պետք է ապրես, հա։ Այդ խոսքերը չպետք է արտասանես, պետք է քեզնից, պետք է ոգաս։ Ուրիշ բառ չկա, շատ գերագույն հաճույք է երկի, հասկանում ես, ինչպես ասեմ, երկի աշխարհում թեկուս երկելու պահին գտնվելու պրոցես չէ, ասի պահը, պահը անմոռանալի է։ Ինձ հետ պատահել է ռադիոյում երկեցողության ժամանակ այնքան ներթափանցել երկի էության մեջ, որ ես մոռացել եմ, որ ես ելույթ եմ ունենում, մոռացել եմ, որ միկրոֆոնի մոտ եմ, այդ պահը տրանսլացիայի ենթարկվում բոլոր ռադիոկայաններով, ռադիո ընդունիչներով, բոլորը կարող են լսել, եւ ուրեմն առաջին քարյակի ավարտին հասկացա, որ ես անկարող եմ շարունակեմ երգը, եւ ձեռքով նշան արեցի, դեպի ռադիոյի հերթը չեն տեսնում ոչ, այսինքն որ ես ավարտում եմ, ինձ հետ ավարտեցի, իսկ երբ որ ավարտեցի, տեսա բոլորս են, ընդամենը մի 4 հոգի էր նվագում, բոլորը գործիքները դրած ուշադիր լսում էին, թե ոնց եմ երգում։ Եղել է այդպիսի պահը, դա այդ ցախորտ օրեր երգի կատարումը պահանջում է այդքան խորաթափանց, ուրեմն ինչ ասեմ, ենթարկվել երգի հնչեցման բոլոր կանոններին, ապրել այդ պահը, որպեսզի կարողանաս երգես։ Շատ շատ պատասխանատու բան է, դրա համար ես երգը երկրաշարժից հետո երևի թե խուսափում եմ երգել, որովհետև ամեն անգամ երգելիս հիշում եմ այդ պահերը, ահավոր ազդում է վրաս։ Երգչական բանով բարդություն չունի, նրա կարևորությունը երգի կատարման համար, միմիայն ներթափանցել երգի էության մեջ եւ կարողանալ ստույգ հաղորդակից դառնալ հանդիսատեսին եւ պատմել, պատմել այն պահը, ինչ որ դու ոչ թե ընթերցում ես, ոչ թե, այլ դու ես ասում, դու չպետք է երգը երգես, դու պետք է ասես այդ բոլորը եւ բոլոր ֆրազաները շատ ճիշտ ներկայացնելով։ Իսկ այն, ինչ որ ես երգել եմ, ավելին է, քանց կարելի է անել, որովհետեւ չէ, կարծում եմ, որ
նորմալ եմ երկել եւ նորմալ հա այդ երկի կատարումը շատ էր դուր գալիս լուսահոգի գոհար Միխայլովնային գոհար Գասպարյանը շատ շատ էր սիրում ասում էր հա ասում էր միայն այդ երկը բավական է որպեսզի դու համարվես շատ կարևոր երկիչ Ես ունեմ ձեր բոլոր ձայնագրությունները, երբ վարժություն պետք է արվի, օրինակ երկի, այսինքն մեր ասպարեզում, ես միայն ձեր շկոլան եմ օգտագործում, որտեղ դպրոցը, դե ես շատ ուրախ եմ, ինչ որ քեզ համար ոչ դու ամեն ինչ կարող ես հաղթահարել, որտեղ շատ ունակ ես եւ շատ երաշտական մի բան որ շատ կարևոր է երկչի համար եթե երաշտական է ուրեմն նա կարող է ամեն ինչ անել ես կուզեմ որ ինչ որ չափով օգտակար լինեմ քեզ եթե քեզ որը բոլորին ցանկացած ցանկացած եթե հպարտ լինեն եթե իմ օգնության կարիքը ունեն կամ թե միջնորդելու չէ բասյակ միջնորդելու կարիքը ունեն եւ ինչ որ ազգային երկի կատարման ասմարեզում ես պատրաստ եմ ես հենց դրա համար եմ երևի երկել, որովհետև ռադիոյով երկելը դահլիճում երկելու հետ շատ կապ չունի։ Մենք ավելի շատ պրոպագանդել ենք երգը եւ երկել ենք որպեսզի երկեն։ Չեմ երկել նրա համար, որ դա լինի իմ սեփականությունը։ Ես երկել եմ, որ այդ երկերը դառնան ժողովրդի սեփականությունը։ Առավել եւս, երբ այն դուր է գալիս պրոֆեսիոնալ երկիչների եւ նրանք ուզում են իրենց երկացանկի մեջ ունենալ նաեւ տվյալ երկը։ Չէ, ես նշել եմ անցյալ անգամ, որ երկիչներին երբեմն թվում է, որ լավ երկը, այն երկը, որ սիրվել է, վերցնեն երկեն, իրենք էլ կսիրվեն, այդպես։ Պատրաստ եմ։ Նունե ջան։ Մայստրո ջան, շատ ուրախ եմ, ես գիտեմ, որ այնքան հարց ունեմ տալու ու այնքան պատասխան բոլոր հարցերին, որ վարքյանին քեզ պետք է բարձր։ Այդ դրա համար ուրեմն հարկ կլինի, ուրեմն էլի հանդիպենք։ Երբ ուզում ես, ազիջ ջան, ես միշտ մենք խոստանում ենք, որ էլի ենք հանդիպելու ու այս ժամանակ արդեն մայստրոն ֆորմայի մեջ կլինի, ինչպես ասում են, հայերեն ինչպես են ասում, ֆորմայի մեջ։ Գաղապարի մեջ։ Գաղապարի մեջ կլինի։ Երկչական գաղապարի։ Այո, եւ մենք էլի գեղեցիկ երկեր կմեկնաբանենք ձեզ համար առաջինը ինքը։ Ես երկելու պրոբլեմ չունեմ։ Թեպես տարիքս այնպես իրա թվում է, թե ես պետք է լռեմ, բայց ես գիտեմ, երբ կարող եմ լռել, երբ դեռ ձայնս դետոնացիայի մեջ չէ, չի տատանվում։ Այո, չի լինում, ես կարող եմ երկել։ Ձեր տարիքում այսպես երկելը։ Իհարկե։ Կարո՞ղ եք մի երկու ֆրազ երգենք Շերամ, մի բալա։ Ինչ է։ Մի բալա։ Հա, մի բալա։ Մի բալա է։ Հա։ Բայց ո՞նց արեմ, որ իմ տոնը ես չեմ։ Ես երգեմ, դուք ինձ ասեք ճիշտ եմ երգում թե չէ։ Ահա։ Մի բալա է իմ յարը։ Mi bala esim yara Esim yara Esim Mada e Kvarta bere pedi E ma pip E Mi bala Esim Esim okay. Esim yara Esim yara Des im zonaynutsyan mech ase vor mi bala esim yara esim yara che ya ya yara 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 ara gnuy mi avune horoba Գոց չենիշն Գոցեց խորվեց գդրեց ճարը Մինչի գյարը շինեց խոց Խանցեց խորվեց խորվեց Չէ խաղեր չկա խորվեց լա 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 Խորմեց կդրեց ճարը Ինչի գյարը շիրեց խոց Այսքան այսօր
Կհանդիպենք հաջորդ երկու շաբթի, շատ սիրում ենք ձեզ, հպարտանում, ձեզանով, մեր երկրպագուներին եմ դիմում, մեր երկրպագուներին եմ դիմում, դուք եք կարող եք, ձեր շնորհակալ եմ, ես ուրախ եմ, որ իմ նունել առից ստեղծեց, առաջվել ձեզ հետ, շնորհակալություն, հաջողություն.